Գյուղից դա։ Միշկ է։ Դու ճարտարի։
Ben bedenekte koçum, her bir dans etmiş. Neyse kesin hemi sentetik. Bu şarkı ince. Zor gelin tanovi tunavur, narat mağlun. Neyse kesin ise. Bunu çatayın. Hayvan da not andiri tekeli. Şeneri mi kumur sade tapuk. Yirgu. Hayvan da not ise pas. Hayvan da not. Bayt mi cevet mek me harulakam gnaçelin. Karım ne komutan. Bayt şey kazangete boşpanot. Մենք ինչ գործ ունենք։ Որտե՞ղ իրահերը կպահանջի իրահերը խանցը։ Հողիշտ է տանի, մենք ինչ ենք։ Դե դու պահանջ ունես, չէ՞, ես խորտակցեմ։ Հա։ Ես ամենաանկեղծ կարծիքը ձերը կիանի, որտե՞ղ հնարավոր չէ դու։ Մենք էլ ծնող ենք, չէ՞, ինչ կան ուզում եմի լավ բայի, դարձյալ ծնողը կուզենա իրա երեխեն իրա մոտ։ Բայց երբ որ մեկ այդ մարդուն անձամբ հայրը հետ ներժամեր, ես իրան ասեի, Սեյրան, անձամբ քեզի քանի անգամ եմ եկել, ես ինչ բան ասպես, այն ինչ բան ասպես, մի օր դու եկար ազանդի երեխուս, ասել են, այդ տղա դու է թուղթը բեր դուր ընդի, խնդրեմ գնա Կախուրյանի զարսի վարիջին է մոտենա, կսեք տեղ Արջանի ուղաց կապա, կնոտա տնի ջուրի ծիրան ծնողին է կնտա, ուդան չի ծնտավերը, եթե ծնտավերը չի ծնտավերը, չպա� We'll be right back.
Դու ի՞նչ պիտի դառնաս սուսա։ Հմ։ Շկուի սուսա։